Պատերազմից 8 ամիս անց անհետ կորած զինծառայողների ու խաղաղ բնակիչների թիվը 275 է տեղեկացնում են քնչական կոմիտեից։ Ի պատասխան 3 գոտայքի մարզում ընտրողների հետ հանդիպմանը նախկին նախագահ Սերգե Սարկիսյանի հնչեցրած հայտարարությունը թե անհետ կորածների թիվը 1064 է, ըստ Սարկիսյանի թիվը գախնի է պահվում եւ կապ պաշտոնական փաստաթղթում։ Զինվորների ապահովագրության հիմնադրամը ապրիլ ամսին զեկուցում է կառավարությանը որ անհետ կորածների թիվը 1064 է 1064 -ը. Զինտարայողների ապահովագրության հիմնադրամից փաստաթուղտը ղարավարությունն են ուղարկել ապրիլին։ Նույն ամսին Վարչապետ Փաշինյանը խոսել է 321 անհետ կորածների մասին։ Հիմնադրամի փոխացուցումների գծով փոխտնորեն Սմբատ Սայանը པར་զաբանում է։ Հիմնադրամի դրամադրստիվը ցույց է տալիս, թե քանին տանիքի ֆինանսական աջակցություն ստացել որպես անհետ կորածի ընտանիք։ Օրինակ, ոչ միայն անհետ կորածի 1083 ընտանիք է ամսական 300.000 դրամ ստացել նշանակում որ այս պահին անհատ կորացնելու տիպը 183 է որը դեպի այս ընթացքում առաջի անգամ վճառումը կատարելուց հետո մենք ունենք դեպքեր իրողություններ երբ որ դաթարում է անձին անհետ կորած ճանաչելու հիմքերը ինչ է սա նշանակում սա նշանակում է որ հայտնի է դառնու նրա գտնվելու վայրը հայտնի է դառնում նրա զողվելու փաստը կամ նույնականացվում է հա անճանաչելի դիակը որպես տվյալ անձ։ Հիմնադրամի կամ ուճ ծրագրով են անհետ կորածների ընտանիքները փոխհատցում ստանում երբ բարձե դառնում զինվորի ճակատագիրը գտնվում նույնականացվում է մարմինը օրկարավորվում ընտանիկն արդեն հիմնադրامي հիմնական ծրագիրը մտնում որ զոհվածների համար է այս նշած 183 հոգուց ուրեմն 390 անձ, ովքեր արդեն իսկ դարձել են հիմնադրامي շահառու Հիմնադրամի փող տնորենը նշേഷդում է, թերն այստեղ անընդհատ են փոխվում։ Երբևէ անհետ կորած համարված 1083 զինծառայողներից զգալի թիվ են կազմում զոհվածները, բայց կան նաև գերությունից վերադարձածներ 10 հոգի։ Ըստ հիմնադրամի այս պահի տվյալի, այժմ անհետ կորածի 475 ընտանիքի աճակցություն ստանում։ Ինչու է այս թիվը տարբերվում քնչական կոմիտեի հ հրապարակած թվից 275-ը։ Ըստ Սայանի, ոչ միայն կոմիտեի տեղեկատվությունը հիմնադրամի համակարգে մտնում ժամանակի անցնում իշքան սпасեմ փդել են արդեն դիակներ իշքան սпасեմ քարացել են արդեն իշքան սпасեմ ես այդ երախոց կտեմ Անհետ կորած ինտերայողների ծնողներն ամիսներ շարունակ շրջում են դիահերզարաններով, հետևում ԴՆԹ փորձակնությունների ընթացքին, անձամբ մասնակցում ворюնոհական աշխատանքներին, սեփական հետաքնությունով փորձում գտնել իրենց հարազատի վերջին հետքը։ Ծնողերի մի խմբի այսօր Կառավարության ղեկավարն է ընդունել։ Մեկ այլ խումբ օրեր առաջ մեկնել էր Մոսկվա, հույսով թե ռուսական կողմի ճնշման պատճառով Ադրբեջանը գոնե իր մոտ պահվող հայ գերիների ցանկը կբացահայտի։ Մենք չգիտենք, քանի օր կհոգուենք փնտրում, Արցախի ներքին գործերի նախարարության մամլոխոսնակ Խոանթադեվոսյանն ասում է, պատերազմական տարածքները, թե Արցախին մնացած ու թե Ադրբեջանի ծիրապետության տակ անցած, փրկարարներ նամենուր մտել են եւ 8 ամիս շարունակ գտնվում են զինվորների մասունքներ։ Այսօր ընդothiazել է Մարտունու շրջանում այն տարածքերում, որը հիմա գտնվում է Ադրբեջանի կողմից օկուպացված տարածքներում, այդ երկր 간հատ աշխատանքների արդյունքում հայտնաբերվել է 5 երեքաճուն։ Օրեր առաջ էլ Հադրութից իվս 8 աճյուներ հայտնաբերվել Արցախի փրկարարներն այս ամսին արդեն 22 ին ծառայողի մարմին են գտել։ Գենետիկ փորձակնություններով պետք է նույնականացվի, ովքեր են նրանք՝ ում ворթին եղբայրը կամ ամուսինը։ Հնարավոր է որ չփարзвиել կանընտանիքներ, որ հražարվում են դնթթ տեստ հանձնել, չհավատալով հնարավոր ողբերկցանը։